Բարև իմ սիրուններ, ձեզ հետ է Անին եւ այսօրվա իմ վիդեոյի թեման մի շատ հետաքրքիր թեմա է։ Իրականում միտքը ծագեց հենց նկարահանման ժամանակ։ Ես այսօր ինձ համար խելոք եկել նստել էի, որ ներկայացնեի Belor Design բրենդի պրոդուկտների մասին։ Մի շատ հետաքրքիր դիմահարդարում, նաեւ խոսեի իրենց մասին, բայց գիտեք ընթացքում ինչ ստացվեց։ Ստացվեց 80-ական թվականների դիմահարդարում դեպի գնացող մեր օրյա նոր շունչ տված դիմահարդարում մի քանի շտրիխեր փոխելով։ Այնպես որ ես հուսով եմ, որ դուք շատ սիրուն տեղավորվել եք, թեյ, սուրճ կամ կակաո վերցրած, վայելում ենք միասին եւ դիտում այս հետաքրքիր վիդեոները։ Ինչ, եթե դուք պատրաստ եք, ուրեմն գնացինք։ Դե սկսենք մեր այսօրվա դիմահարդարումը, տեսնենք ինչ է ստացվելու։ Ուրեմն ես իմ խնամքն արդեն արել եմ, որպեսզի ձեզ շատ չծանրաբեռնեմ, եթե հետաքրքիր է եւ եթե նոր եք միացել իմ ալիքին, կարող եք ավելի վաղ հին վիդեոները դիտել եւ տեսնել, թե մինչեւ դիմահարդարումը սկսելը ինչպես եմ խոնավեցնում եւ պատրաստում իմ մաշկը դիմահարդարմանը։ Քանի որ նա մանավանդ հիմա սեզոնն է, արդեն ցրտերն ընկնում են եւ շուրթերի խնամքն էլ ավելի կարեւոր է դառնում, չնայած որ շուրթերը պետք է տարին 12 ամիս խնամել, ապա ես ձեզ ուզում եմ ծանոթացնել իմ անվանական շուրթերի խնամքի հետ։ Անի Օգանիսյան բալզամների մասին է խոսքը, բանանով եւ մանգոյով։ Այս խնամքը համալրում է նաեւ եւս մեկ պրոդուկտ, շուրթերի սկրաբ, որը մինչեւ խոնավեցնելը այս բալզամներով խնամվում է, այսինքն հեռացվում է մեռած մաշկը եւ այնուհետեւ օգտագործվում է այս բալզամը։ Իհարկե բալզամը պետք է օգտագործել ամեն օր, կարելի է օրը մի քանի անգամ, իսկ սկրաբը 5 օրը կամ շաբաթը 1 անգամ։ Ես վերցրել եմ իմ անձնական օգտագործման համար 2-ից էլ, դուք իհարկե ինքներդ որոշեք, թե որ համն եք ավելի շատ սիրում, քանի որ իմ անձնական օգտագործման համար է, վերցնում եւ միանգամից այսպես սկսում եմ իմ շուրթերին։ Անցնենք տոնային կրեմին, տոնային կրեմը կոչվում է Belor Design Nude Harmony Natural Velvet Finish եւ անպայման նշված է long wear, այսինքն երկար կայուն մնացող եւ finish-ը velvet, այսինքն թավշյա։ Իրականում այս տոնային կրեմը ինձ համար այդքան է թավշյա չի, ես կասեի ավելի շատ կիսախոնավ։ Սկզբում երբ որ դնում եմ, ավելի խոնավ է, իսկ հետո քիչ-քիչ սկսում է ֆիքսվել այդ խոնավությունը եւ դառնալ կիսախոնավ։ Այստեղ իր վրա գրված է, որ իր մեջ պարունակում է ուլտրաֆիոլետ ֆիլտրեր եւ վիտամին E, ինչը շատ օգտակար է նամանավանդ, երբ որ մաշկը գնում է դեպի արդեն տարիքային եւ մի քիչ ունի չորություն։ Ես ընտրել եմ 202 Ivory համարը, բայց քանի որ ես ամռանը մի քիչ մքացել եմ, մի թեթև ինձ համար սա բաց է։ Բայց դե ոչինչ, կորեկտիրովկա կանենք եւ մի քիչ կմքացնենք։ Հիմա դնելու եմ վրձին սպունգ տեխնիկայով, ուրեմն շատ եմ հավանել այս տոնային կրեմը, ինքը բավականաչափ լավ ծածկող տոնային կրեմ է, տեսեք որ մի քիչ բաց է, բայց ոչինչ։ Ուրիշ գույն չունեի էլ որ ձեզ ցույց տայ։ Ես արդեն մի քանի անգամ փորձել եմ այս տոնային կրեմը եւ շատ եմ հավանել եւ նաեւ Instagram-ում ներառել եմ իմ ֆավորիտ top 7 տոնային կրեմների մեջ։ Տեսեք, սկզբում ինքը ունի այսպիսի, չգիտեմ ինչքանով է երևում, խոնավ finish առայժմ։ Կարող եք տարբերությունը տեսնել ծածկողականության, չի ասի, որ շատ ծածկող է, նաև չի ասի, որ չծածկող է, այսինքն միջինից անգամ դեպի մի քիչ ավելի ծածկող տոնային կրեմ, ես շատ եմ սիրում նման տոնային կրեմեր, չնայած որ այստեղ մի քիչ դրել եմ տոնայինից հարամություն արեցի, այսինքն սկզբում չէի ֆայմել, որ պետք է համեմատենք, բայց այստեղի հետ միասին կարող եք տեսնել, որ այստեղ թեթևակի կարմրածություն ունեմ, որովհետև այսօր բավականին լավ շոկ է մեզ մոտ եւ ունեմ պիգմենտներ, բնականաբար նաեւ աչքի կոպով կարող եք հասկանալ, բայց երբ որ տոնային կրեմը ինքը իրենով խոնավ է, ես ավելի շատ նախընտրում եմ դնեմ ձեռքերով, այնուհետեւ դնեմ սպունգով, որովհետեւ ամբողջությամբ վրձինը սկսում է խոնավանալ։ Տեսեք, այսպես մազիկները կպնում են իրար եւ հաստատ դրանից ոչ մի լավ բան
Պետք չի սպասել, հա։ Դե ինչ խոսք, լավ, տեղը տեղին բաց է իմ համար, բայց երբ որ ես վերցեցի այս գույնը, ինձ լավ էր, դե ես հասցրեցի մքանալ, բայց անպայման այս անգամ վերցնեմ մի քիչ մուկը, որովհետև իսկապես շատ եմ հավանում այս տոնային կրեմը եւ անպայման ուզում եմ իրենից ունենալ իմ արսենալում, որ անընդհատ օգտագործեմ։ Այնուհետև վերցնում եմ խոնավ սպունգը եւ անցնում իմ դեմքի վրայով, որպեսզի ավելի լավ ֆիքսեմ իմ տոնային կրեմը։ Շատ սիրուն տոնային կրեմը, որը կհամապատասխանի յուրաքանչյուր մաշկին։ Շատ յուղոտ մաշկի համար միգուցե մի քիչ ավելի քիչ մնա մաշկի վրա, բայց դա է լուծելի հարց է։ Եթե ունեք շատ յուղոտ մաշկ, ապա պետք է հետևեք ձեր մաշկի յուղոտությանը, այսինքն պետք է մեգա խոնավեցում տաք, լավ խնամեք, ճիշտ խնամեք, մաշկին ինչքան խոնավեցում տաք, այնքան նա կդառնա ավելի նորմալ։ Կոնսիլերը Velour Design Soft Focus 102 եւ 103 համարները։ 102-ը ավելի բաց, կդնեմ աչքի հենց այս միջին ներսի անկյունից դեպի քթի ներքև, ունեն շատ թեթև տեքստուրա, կրեմային, բավականին թեթև ծածկողականությամբ եւ 103-ը կդնեմ իմ աչքի այս դրսի անկյունին արդեն նաեւ այս մասը որ տարածենք կդնենք highlighter-ը եւ շատ ավելի բնական ու գեղեցիկ փայլ կտա։ Այս կոնսիլերները ես ձեզ էլի եմ ցույց տվել, չեմ հիշում իհարկե որ վիդեոյի մեջ ա եղել, բայց խոսել եմ իր մասին, եթե չեմ սխալվում, test drive ենք արել միասին։ Այս մնացած զոնաներում արդեն դնում եմ ավելի մուգ երանգը, նաև աչքի կոպին կդնեմ, ստվերաներկեր ճիշտ է այսօր Velour Design-ից չունենք, բայց ես ձեզ համար ունեմ նորություն։ Եթե մի քիչ ավել թողնենք մաշկի վրա, ինքներդ կնկատեք, որ սկսում է ինստինկտյան ներսծվել մաշկի մեջ։ Իր մեջ ունի խոնավեցնող հատկություն, նաև լուսարձակող էֆեկտ, որը շատ գեղեցիկ է նայվում։ Եվ աչքերի տակի զոնան թեթևակի թարմացնում է, այսինքն չկա այն մասկա, հա, էֆեկտը։ Կդնեմ էլի խոնավ սպունգով, թեթև, նայեք, ինչքան սիրուն տարածվում է։ Ես շատ եմ հավանում, սա հատկապես այն կանանց համար է, ովքեր որ իրոք չեն սիրում, երբ որ դեմքի վրա մի քանի շերտով երևում է դիմահարդարման այդ պրոդուկտները, որը սկսում է համակերպվել ձեր մաշկի, բնական երանգի եւ տեքստուրայի հետ։ Սա նաև շատ նման է Maybelline Fit Me այդ կոնսիլերների շարքին, էլի շատ ավելի թեթև ծածկող է, շատ նուրբ է, տարածելուց պետք է, երբ որ դնում ենք մաշկին, մի քիչ սպասենք, որ թեթևակի խտանա, հետո նոր տարածենք, որ գոնե ինչ-որ մի էֆեկտ զգանք։ Իսկ եթե դուք իրեն դնեք մի անգամից մաշկին եւ սկսեք տարածել, ոչ մի բան չի երևա։ Այստեղ ունեմ Velour Design-ից դեմքի կորեկցիայի համար, դեմքի կորեկցիայի համար նախատեսված պրոդուկտներ, 2 ռումյանա, տարբեր իհարկե երանգների, շատ գեղեցիկ ուրեմն դեղցի երանգով ռումյանա, որ իմ սիրտը ուղղակի գրավել է, գերել է, իր միջից պարունակում է այդ փայլերը չի երևում, բայց կարծես սատինե փայլ լինի, ձեր մաշկից առողջ sense լուսարձակող փայլ եւ 104 համարը, այսպիսի վարդագույն, կարծես պիոն, հետո ինչ-որ ձմերուկ է հյուրեկել, հա, տենց գույներ են խառնված, շատ սիրուն էլի թարմություն է տալիս, մանավանդ, եթե լինի թուխ մաշկ, ուղղակի հրաշալի կնայվի, կտա ավելյալ, ուրեմն տաք մաշկի վրա, երբ որ դնում եք մի թեթև սառը պրոդուկտ, խառնվում է այդ տաքության հետ եւ ավելի թարմություն է տալիս մաշկին։ Այստեղ ունենք երևի թե վերջին ժամանակներս արտադրված, սա միակ այն ամենամանր highlighter-ն է, որը ունի ճիշտ շամպայնի երանգ,
Սա ամենաօգտագործվող երանգն է։ Իհարկե կա եւս մեկ երանգ շամպայնի եւ վարդագույնի հետ խառնված, որ ես շատ եմ սիրում։ Դա Revolution brand-ի մեջ կա, շատ տեսնում եք իմ եւ աշխատանքների մեջ, նաեւ վիդեոներում եմ շատ անգամներ ցույց տվել։ Անունը, եթե չեմ սխալվում, Just My Thai, եթե հանդիպեք, կարող եք վերցնել առանց մտածել, ինչ մաշկի գույն ունեք, կարող եք իրեն հանգիստ վերցնել։ Համապատասխանում է բոլորին։ Եվ դրանցից մեկն էլ հենց այս highlighter-ն է, որը կոչվում է highlighter Lumi Ultra Glow Touch, համարը 2, ունի ֆանտաստիկ մանրաղացած տեքստուրա, որը մաշկի sense բնական փայլի մեջ է մտնում եւ չի առանձնանում ինչ-որ գծով, եւս մեկ գույն կա այնտեղ, եթե չեմ սխալվում, վարդագույն է, ելի վերցնելու եմ եւ փորձեմ, եւ այստեղ ունենք Sculptor։ Ես դες շատ անգամներ եմ ասել, որ շատ մոխրագույն երանգի սկուլպտորներ, այսինքն կոնտուրներ, ես չեմ սիրում։ Նույն պրոդուկտն է, կոնտուր, սկուլպտոր, եւ ավելի շատ սիրում եմ, երբ որ սկուլպտորը ինքը լինում է ավելի տաք երանգի։ Ուրեմն, սա վերցրել եմ համար առաջինը, բայց շարք ունի, եթե չեմ սխալվում, 3 գույն, ամենաբաց գույնն է, բնականաբար ամենատաք երանգն է, որը համարվում է, եթե կոնտուր, հա, սկուլպտորների մեջ ամենատաքը, բայց եթե այսպես իմ մտածելով, հա, ոնց որ ես միշտ ասում եմ, որ կա բրոնզեր, կա կոնտուր եւ կա բրոնզերի ու կոնտուրի խառնուրդ, այսինքն տաքի ու սարի խառնուրդ։ Սա որպես կոնտուր համարվում է տաք, իսկ որպես եթե հաշվենք բրոնզեր, այդ խառնուրդը ավելի սառը երանգի բրոնզեր։ Օրինակ ունի Bobbi Brown-ը նման բրոնզեր, ինքը ավելի որպես բրոնզեր սառը երանգ է, այսինքն գնում է դեպի կոնտուրի, չունի այն լավ արևային, հա, տաք երանգը, բայց էլի շատ գեղեցիկ է նայվում դեմքի վրա։ Հիմա այս սեզոնին ինչ շատ է դուր գալիս Ռումյանայի հետ խառնված այսպիսի տաք կոնտուրներ, այսինքն սառը բրոնզերներ, հա, sense մի տեսակ ձեզ խառնաշփոթության մեջ մցրեցի երևի։ Ուրեմն դեմքի կորեկցիայի պրոդուկտների մասին Ալիքում կա 2 վիդեո, դա նկարել եմ, եթե չեմ սխալվում, անցած տարի ձմռանը, թե նախանցած տարի, ոչ մի բան չի փոխվել։ Մենք պետք է գույներով տարբերենք այդ պրոդուկտը, այսինքն իր վրա գրված է սկուլպտոր, բայց մենք հասկանում ենք, որ սա տաք երանգ է եւ շատ հանգիստ կարող ենք եւ ճակատային մասը, եւ այտոսկրերը, եւ այն մասերը, որտեղ որ կարող ենք ընդգծել։ Սկզբում ես ուզում եմ դնել highlighter-ը, այդպես եմ, չգիտեմ, այս վերջերս սիրում։ Շատ բնական, այն որ դեմքի վրա ընդհանրապես մենք տեսնում ենք շատ առողջ փայլ եւ վերցնում եմ անպայման շատ փամփլիկ, շատ թեթև այսպիսի վրձին, որ մենք ինչ էլ անենք, ոչ մի տենց գծեր հաստատ չենք ստանալու։ Իհարկե, եթե վերցնենք խիտ վրձին, որը նախատեսված չի նման տեքստուրաների համար, որը մենք կուզենք թեթև նստի մեր մաշկին, մենք ամենայն լավ պրոդուկտն էլ գեղեցիկ չենք կարող դնել, վրձնից էլ է շատ բան կախված, պրոդուկտից էլ է կախված, վրձինից էլ է կախված, նայեք ինչքան սիրուն է աչքի վրա եւս կդնեմ, համենայն դեպս ես հայելու մեջ տեսնում եմ հրաշալի բնական փայլ։ Մի թեթև ճակատային այս վերևի մասերը, հոնքերի մեր մեջտեղով, թեթև քթին շատ չեմ դնում է այնքան, որ վրձնի վրա ինչ որ կա, մանավանդ իմ լույսերից հաստատ շատ վատ տեսք կունենա, երբ որ քթին ամբողջական դնում ենք highlighter, եւ ես կարծում եմ, որ իմ մաշկը արդեն գեղեցիկ է, բայց իհարկե ընդգծել պետք է, որտեղ sense ոնց որ անգույն լինեմ։ Ընդգծեմ այտոսկրերս համար 1 կոնտուրով, այսպիսի թեթևելի վրձին եմ վերցնում, թեթևակի հանում եմ իր վրայից պրոդուկտը եւ ընդգծում եմ իմ այտոսկրերը։ Անպայման շարժումներս դեպի վերև, որպեսզի իմ այտոսկրերը չկախվեն դեպի ներքև, կարող եք անգամ գնալ դեպի այն հատվածը, որտեղ որ highlighter-ն է դրված։ Ոչ մի դեպքում ձեր դեմքի վրա մի արեք այսպիսի ընդգծված գծեր, որպեսզի շարժվելուց ձեզ նայելուց չմտածեն, որ sense հատուկ ինչ որ կանոն եք դրել եւ այստեղ հավասար ընդգծել։ Այնպես արեք, որ ձեր այտոսկրերի այդ ընդգծված մասը թվա թե ձեր հենց բնականն է։ Մի թեթև բարձրանում եմ իմ դեպի ճակատային մաս, այսինքն դեմքի կողքերը, որպեսզի այստեղ էլի այսպիսի ուղղակի տարածք չերևա, ամեն ինչը համահունչ, մեկը մեկի հետ խոսացող ընդհանուր պատկեր տեսնենք։
անկախ նրանից ունեք նեղ թե լայն ճակատ, մեկ է մեզ այս գործողությունը պետք է։ Մենք սա չենք անում նրա համար, որ մեր ճակատը նեղացնենք կամ լայնացնենք։ Մենք հակառակը այստեղ խոսում ենք գույնի հետ, որպեսզի մաշկին տանք առողջ գույն։ Ես տեսնում եմ այս եղանակին համահունչ գեղեցիկ տաք երանգ իմ դեմքին, այսինքն չկա այն աղյուսագույն երանգ, այլ կա գեղեցիկ ընդգծված առողջ երանգ։ Մի թեթև նաև կդնեմ իմ դեմքի այս մասին, դե ինչպես միշտ կրկնում եմ, թմբոլներ ջան, սա կոնկրետ մեզ համար է։ Դե նիհարներն անեն ինչ, իրանց ինչին է պետք, բա, այդպես ձեր բախտը բերել է։ Կվերցնեմ այսպիսի վրձին, որով կընդգծենք մեր աչքի այս ոսկորը, այսինքն այստեղ էլ կանենք կարեկցիա, նույն պրոդուկտով։ Այս վրձնի ծայրով կվերցնեմ պրոդուկտը և կսկսեմ ընդգծել իմ քիթը։ Ծայրը անպայման։ Այնուհետև կվերցնեմ խոնավ սպունգը և մի թեթև կանցնեմ իմ քթի վրայով, որպեսզի այդ գծերը շատ արտահայտիչ չերևան։ Այստեղ մնաց դեմքի կարեկցիայի համար այս ռումյանաները երկու երանգի, բայց իրենց կթողնեմ ամենավերջում, որպեսզի հասկանամ, թե իմ դիմարդարումը ինչ երանգների է և ըստ դրա էլ կորոշեմ, թե որ գույնը դնեմ, որպեսզի համահունչ լինի։ Անցնեմ հոնքերին, այստեղ ունեմ երկու պրոդուկտ։ Այս պրոդուկտին դուք արդեն շատ վաղուց է ծանոթ եք, իմ ամենասիրելի գել տուշն է, որը իր մեջ պարունակում է պիգմենտ, այսինքն թափանցիկ չէ, և իմ հոնքերը շատ սիրուն, սանրում ու գեղեցիկ երանգ է տալիս։ Սա 14 համարն է, որի 13 համարը խորհուրդ եմ տալիս մուգ աղջիկներին, և այսպիսի մատիտ, որը նորություն է, ես արդեն փորձել եմ և շատ եմ հավանել, անունը Belor Design Bravista, ունի ֆանտաստիկ բարակ այսպիսի գրիֆիլ և իր մյուս կողմը ինչն է հարմար այսպիսի խոզանակ, ինչը չկա շատ ու շատ մատիտների մեջ։ Ուրեմն մատիտը այստեղ ընտրել եմ ամենաբաց գույնը 201-ը, կոչվում է Light Brown, ավելի բաց գույն չունի և սա նույն բլոնդի երանգն է։ Նաև շատ գեղեցիկ էր 202 համարը, որը էլի ինձ համապատասխանում էր, նամանավանդ վերջավորություններս, երբ որ ընդգծում էի, մի քիչ ավելի մուգ, շատ գեղեցիկ էր, այսինքն այս սկիզբը չէի աշխատում, միայն սանրում էի այս գել տուշով, իսկ վերջավորությունը մուգ երանգով ընդգծում էի, շատ միանման էր դառնում գույնը։ Տվեցի քրոջս, որովհետև չուներ մատիտ և մի քանի հատ տվել եմ, որ փորձի շատ ահավանել, մյուս անգամ անպայման էլի ձեռք եմ բերելու, բայց քանի որ այսօր 201-ն է, ուրեմն կանենք 201-ով։ Այս գելտուշը օգտագործելուց առաջ պետք է շատ լավ խոզանակը մաքրել, որովհետև շատ է իր միջի պրոդուկտը, ես չգիտեմ քանի ամիս եմ օգտագործում այս մեկը։ Կսաներեմ հոնքերս, շատ սիրուն երանգ կտա, նաև ֆանտաստիկ բետոնի նման կֆիքսի։ Սկզբում ես վերև եմ սանրում, հետո որ ֆիքսվում են, չորանում են, մի թեթև արդեն պարկացնում եմ իրենց։ Իսկ հիմա ընդգծեմ մատիտով, ուրեմն այս ավտոմատ մատիտները պետք է քանակությամբ շատ քիչ դուրս հանել, որովհետև երբ որ շատ եք հանում և միամիտ հանկարծ ավելի ուժեղ եք սեղմում, ջարդվում են։ Իմացեք, որ շատը այդ պատճառով է և շատ քիչ պետք է դուրս հանեք։ Որպես բլոնդ ինձ համար բավականին բաց է։ Շատ ավելի հարմար է ինձանից ավելի բաց բլոնդ աղջիկներին։ Ինձ թվում է ես հաջորդ անգամ էլ այս երանգը չեմ վերցնի, կվերցնեմ մի անգամից 202-ը, հա, ոնց որ, հա, սա 201-ն է, մոռացել էի արդեն։ Այն որ ամեն օգտագործելուց հասկանում եմ, որ ինքը հազիվ է իմ մաշկի վրա երևում, չնայած որ հիմա սենց գույնով ես նայում եմ հայելու մեջ, ուղիղ իմ արմատների գույնի է, բայց պետք է համապատասխան լինի ոչ թե արմատներիս, այլ պետք է համապատասխան լինի իմ հենց այս սկզբի մազերի հետ, որը ոչ չի համապատասխանում, դրա համար ես գնում եմ իմ սիրելի Lux Visage
մատիտի ետևից։ Ձեզերի շատ անգամներ եմ ցույց տվել Lux Visage-ի Brow Bar այս ավտոմատ մատիտները։ Ցավոք իր վրա Belor Design-ի այս մատիտի խոզանակից չկա, որ ես շատ եմ հավանում ավելի որ լինում է, բայց դե ոչինչ, դա նենց չի որ ինչ որ խնդիր է, ուրեմն արտադրվում է Գերմանիայում 301 համարն է երկուսն է, որտեղ այնքան եմ հավանել, որ ինձ էլի եմ վերցրել, սա նորն է, սպասեք օգտագործածը փորձենք, տաուբ գույն եւ կընդգծեմ։ Տեսեք միանգամից գծեց։ Գույնը նույն իմ մազերի երանգն է, մանավանդ վերջավորությունը ընդգծելու համար, ինձ համար ուղղակի սենց խենթանալու աշճան սիրուն գույն ու սիրուն մատիտը։ Հիմա էլ հաջորդը, ես հիմա շատ եմ հեշտացրել իմ հոնքերը ընդգծելը, ամբողջությամբ չեմ ընդգծում, միայն համարյա թե վերջավորությունը, որովհետև արդեն շատ անգամ եմ ասել, որ վերջավորությունը իմ աճում էր բնականից ներքև, ես համարյա թե կեսից հանել եմ, էլ չեն էլ աճում եւ ընդգծում եմ վերև, որպեսզի հայացքս ավելի բարձր երևա։ Ուզում եմ աչքերիս տակի զոնան մի թեթև ֆիքսեմ դիմափոշով, բայց Belor Design-ից էլի չունեմ դիմափոշի, միգուցե եւ Belor-ը մի օր որոշի լավ դիմափոշի արտադրել եւ ես անպայման իրեն կանրադառնամ։ Airspoon այս թափանցիկ դիմափոշով մի թեթև կֆիքսեմ իմ աչքերի տակ եւ հենց խոնավ սպունգով էլ այդ ամենը կանեմ։ Թեթև այստեղ էլ կդնեմ։ Այսօր Belor Design ստվերաներկեր չունեմ, որպեսզի աչքերի դիմարդարում անեմ եւ կարող էի սահմանափակվել ընդամենը այն նույն դեմքի կորեկցիայի պրոդուկտներով դնեի աչքերից եւ դառնար ավելի հանգիստ, թեթև, նյութ, հա, ինչու՞ չէ նաեւ ամենօրյա դիմարդարում, բայց քանի որ մենք վաղուց է վառ դիմարդարում չենք արել, եկեք այսօր ես ձեզ ծանոթացնեմ մի շատ սիրուն ստվերաներկերի պալետի հետ, որի մասին արդեն իմ Instagram-ում գիտեն եւ շատ դիմարդարումներ են արդեն տեսել եւ ինձ վրա եւ նաեւ իմ մոդելների Բայց քանի որ շոկ էր, ես չէի կարողանում վիդեոներ ձեզ համար նկարել Revolution բրենդի այս վառ գույներով Forever Flawless շարքի Bride of Paradise ստվերաներկերի պալետն է, այսպիսի վառ երանգն է, իզուր չեմ ես այսօր ընտրել այս կերպարը 80-ականներից դեպի 90-ականներ գնացող, թե իմ մազերի հարդարված տեսքը, թե իմ այսօրվա հագուստի երանգները, նաև կանաչը, որ այս տարվա թրենդ է համարվում, եւ ես շատ եմ սիրում եւ շատ ուրախ եմ, որ այս տարվա թրենդ է եւ նա գեղեցիկ է նայվում ֆուկսիայի, օրանժի, նաև սովորական բաց վարդագույնի հետ, նաև շատ սիրուն է նայվում մանուշակագույնի հետ, իդեպ եթե կուզեք այս տարվա թրենդային գույներին ծանոթանալ, տեսնել թե որ գույնը որի հետ կարող եք համադրել, միացեք իմ շատ սիրելի ստիլիստ Արաքսի էջին, Instagram-յան, հա, իր էջին, որտեղ դուք եւ կսովորեք, եւ ճաշակ ձեր կբերեք, նորանոր թրենդերին կծանոթանաք, շատ հետաքրքիր, շատ ուսուցողական էջ է վարում Արաքսը, ինչը ինձ շատ է դուր գալիս, անփոխարինելի ուղղակի նամանավանդ հայալեզու բլոգերների մեջ եւ ասեմ, որ ինձ վրա էլ շատ աշխատում է, որպեսզի ավելի խառը երանգներ սկսեմ օգտագործել հագուստի մեջ, որը ինձ մոտ այս վերջին մի քանի տարին այդքան էլ չի ստացվում, չնայած որ ժամանակին շատ վառ երանգներ եմ հագել, այնպես որ շնորհակալ եմ իմ Արաքսին եւ եթե սիրում եք գեղեցիկը եւ գնահատում եք գեղեցիկը, ապա միացեք անպայման չեք փոշմանի, լավ տեղ եմ ձեզ ուղարկում։ Իսկ հիմա ռաստուշովիչնի այս վրսնով կվերցնեմ ավելի մուգ կանաչ եւ իմ շարժվող կոպով կբարձրանամ դեպի վերև, որպեսզի ավելի թեթև երանգ տամ կանաչի, ոչ թե մի անգամից պիգմենտավորված դնեմ։ Ինչպես տեսնում եք, ներսի անկյունն էլ այդքան չեմ գնում, այսինքն մի մատ խորքից, հա, այդպես ասած։ Լինելու է շատ հեշտ եւ նաեւ վառ, ու կարծիքով թարթիչներ էլ չենք դնելու, որովհետեւ ուզում եմ, որ ինքը հենց լինի 80-ական, 90-ական սկիզբ, հա, տենց
դիմահար դարում այն ժամանակ էլ ոչ մեկ թարթիչներ չի դրել։ Շատ սիրուն է նայվում այդ տրենդները, ես շատ եմ սիրում, երբ որ հինը գալիս է նոր շնչով առաջ։ Իհարկե, եթե մենք հիմա անենք այնպես, ինչպես որ առաջ են արել նույն ձև, հաստատ չի գնահատվելու, չի ընդունվելու։ Իսկ երբ որ հինը գալիս է եւ ավելի նորացված, նոր շնչով, նոր շարժումներով, ավելի նորը խառնված, շատ ավելի գեղեցիկ է նայվում եւ գնահատվում։ Այսպիսի փափուկ ռաստուշովկա արեցի, նաև չեմ ուզում շատ վառ լինի աչքերի գույնը, որովհետև մեր դեմքի կոլեկցիան եւ նաև տոնային կրեմի ծածկողականությունն էլ է բավականին նուրբ եւ իրար հետ հաստատ չի խոսի ու անհասկանալի կլինի։ Վրձնի վրա այն ինչ որ մնացել է, արդեն գնում եմ դեպի ներսի անկյուն եւ սկսում եմ մի թեթև երանգ ավելացնել, որպեսզի այնպես էլ չստացվի, որ մի մատ խորքից է, բայց այդ մի մատի տեղը մնացել է իմ մաշկի գույնը ու միանգամից sense ռեսկի կանաչ է սկսվում, որը տարօրինակ կթվա։ Քանի որ ես տեսնում եմ, որ իմ աչքերի կանաչը մի քիչ ավելի է տարբերվում իմ պիջակի կանաչից, կվերցնեմ այսպիսի փիրուզագույն եւ էլի մի թեթև այս կանաչի վրայով ռաստուշովկա կանեմ։ Տեսեք։ Ու ինքը դառնում է թեթևակի իմ պիջակի գույն։ Այսպիսի փոքր տափակ վրձնով եւ հայլայթերը կվերցնեմ ու կդնեմ իմ ներսի անկյունին։ Տեսեք ոնց է փայլում։ Դեմքի կոնտուրով կընդգծեմ իմ աչքի ներքևի կոպը արդեն, կանաչ չեմ ուզում դնել, որպեսզի թեթևակի լցվի աչքս, դատարկ չերևա։ Մի թեթև կուզեի աչքս լցնել եւ ձգել, կվերցնեմ մատիտի ֆորմայով այսպիսի վրձին եւ Միլանի պալետի միջից մուգ շոկոլադ դեպի ավելի սև գույն գնացող։ Ավելի փափուկ կընդգծեմ, որպեսզի ռաստուշովկայի ավելի տեսք տա։ Այսպես ես ինձ ավելի շքեղ եմ զգում, իսկ հիմա ձեզ ուզում եմ ծանոթացնել իմ վերջին ֆավորիտ տուշի հետ, Belor Design Black Corset, այսպիսի գեղեցկուհի, բաց վարդագույն։ Շատ սիրուն է, իր վրա նաև նկարված է, տեսեք, կորսետի այդ շնուրոկները եւ վրձինը շատ նման է իմ սիրելի Luxe Visage XXL վրձնին, բայց սա համեմատաբար XXL-ի մի քիչ ավելի փափուկ է։ Այսինքն, եթե դուք ավելի ձիգ, sense ոչ շարժվող վրձին եք սիրում կամ խոզանակ, չգիտեմ, անընդհատ տարբեր եմ ասում, ինձ թվում է դուք ինձ հասկացաք, ապա սա այդքան էլ չեք հավանի, որովհետև այս վրձինը համեմատաբար ավելի էլաստիկ է, ավելի փափուկ է, շարժելու ժամանակ, երբ որ դուք ձեր թարթիչները սկսում եք քսել, ինքն էլ է աշխատում, ձեր հետ միասին։ Անկախ նրանից ես ինչ տուշ եմ օգտագործում, անպայման կյորլեր եմ անում նոր։ Դնեմ տուշը։ Շատ լավ տուշ է։ Իդեպ ուզում եմ ձեզ ասել, որ այս վերջերս օգտագործում եմ Arman Natural Cosmetics, ես իրան չգիտեմ ինչի միշտ ասում եմ Arman Beauty, դուրս շատ է գալիս տենց անվանելը ու մոռանում եմ ճիշտ անվանումը, թարթիչների յուղը, որի հիմքում ամբրայի յուղն է, հնդկական յուղ է, այդ հնդկական յուղը նպաստում է մազերի աճմանը եւ իմ թարթիչները քիչ չի լավն էին, հիմա էլ ավելի լավն են, չգիտեմ արդեն 10 օր է ամեն երեկո քսում եմ եւ նստում եմ գործ եմ անում եւ մեկ էլ մի քանի օրից ուրեմն տուշ քսեցի, մեկ էլ նայում եմ աստված իմ էս իմ թարթիչներն ավելի երկար, ավելի խիտ։ Հիմա գնալու եմ բերեմ ձեզ ցույց տամ, որովհետև Instagram-ով էլ եմ պատմել աղջիկներին, նաև որ եթերով էլ են շատ հարցրել։ Տարբերություն տեսնում եք դուք իմ թարթիչների մեջ, դե իհարկե տեսնում եք, հրաշք է ուղղակի, թե տուշը, թե իմ թարթիչների վիճակ, այսպիսի խոզանակ ունի, շատ հարմար, որով հեշտ քսվում է թարթիչները,
եւ իմ կարծիքով սա կարելի է նաեւ հոնքերին, ես իմ հոնքերին էլ եմ գցում, ինչ տարբերություն, եթե թարթիչների աճին նպաստում է, այսինքն երկարացնում է, պիտի որ նաեւ հոնքերը երկարացնի, դրա համար ամեն երեկո եւ թարթիչներից եւ հոնքերից սկսում եմ։ Դե ինչ մնացին վերջին շտրիխերը, շրթներկ եւ ռումյանա, որը թողեցի ամենավերջում։ Հիմա չգիտեմ, որ գույնի ռումյանան եմ դնելու, ճիշտն ասած, բայց երևի թե կդնենք դեղցը, իհարկե շրթներկը դնելուց հետո։ Մինչև շրթներկը դնելը իմ շուրթերի այս առողջ երանգը պետք է ծածկեմ այն տոնային կրեմի բրձնով, որպեսզի շրթներկի թե տեքստուրան եւ թե գույնը ճիշտ նստի իմ շուրթերին։ Քանի որ իմ դիմահարդարումը հիմա մի թեթև ավելի սառը երանգ է գնում, այն տաք երանգները այդքան էլ չկան, ես ուզում եմ մի թեթև տաքություն տալ, եւ որ աղջիկներն ասում են Անի ջան, մենք քեզ տեսնելուց միշտ դեղց ենք պատկերացնում, ուրիշ երանգ, ուրիշ գույն չենք պատկերացնում, դրա համար եկեք ուրեմն այսօր դեղց ավելացնենք թե ռումյանան եւ թե շրթներկը։ Մի քանի շրթներկեր էի ճիշտ ասած վերցրել, բայց իրենց միջի ամենայն տաք երանգը դեպի գնացող իհարկե դեղց չի, բայց տաք երանգ է, Lilo Cosmic 515 համարի շրթներկն է, շատ սիրուն, այսպիսի նյուդ, որը գնում է դեպի տաք, կարամել, դեղց, այդպիսի երանգի։ Մատիտ է իմ սիրելիներից, Mist Ice 765 համար, իմ շատ սիրելին է եւ երի տարիներ շարունակ իր մասին խոսում եմ, ունեն կրեմային տեքստուրա, բայց ֆիքսվում են շուրթերի վրա եւ դառնում ավելի կայուն կրեմային։ Դե ինչ, իմ դիմարդարումն այստեղ ինձ ստիպում է, որ ես պետք է դնեմ 105 համարի ռումյանան, դեղցի երանգով, որ հենց ամենասկզբից ասացի, թե ինչքան շատ եմ սիրում, որ իր միջից լուսարձակող փայլ ունի, շատ սիրուն է եւ ուզում եմ ձեռքի վրա անպայման երկուսն էլ ձեզ ցույց տամ։ Սա դեղց, չգիտեմ կերևա թե ոչ, բավականին շատ լավ սատինե փայլով է, չգիտեմ բանցում է դες թե ոչ, եւ այս ուրեմն վարդագույնը, տեսեք իմ սիրուն, գշականաշատ։ Իրանով պետք է անպայման միած սիրուն դիմարդարում անենք։ Իհարկե այս գույները նամանավանդ այս շրթներկով ինձ թվում է մի քիչ ինձ մեծացրեց, բայց ես համաձայն եմ գեղեցիկ լինի եւ մեծ երևամ։ Իսկական այն 80-ական թվականների դիմարդարումը ստացվեց։ Այս գույն շրթներկը իմ կարծիքով ինքը սազում է, բայց շատ սենց են իրոք 80-ական թվականներ ահա ստացվում, այսինքն այս մեր նոր շունչը չկա իրա մեջ, դրա համար ինձ այնքան տարօրինակ է հիմա այս համադրությունը, բայց ես իրեն հենց այսպես էլ ուզում էի ստանալ, մամաների նկարներին նայելով, հիշելով, իրանց այդ էլեգանտ տեսքը, այդ պիջակները, այդ ուսատիները միջից, հա, որ դնում էին, ինչ էինք ասում, բարձիկները, հա, սենց ստատնի իրանց տեսքը, ինձ շատ սենց տարավ դեպի այդ կողմեր, այդ տարին, ոնց որ ես վերապրեմ իմ մամայի այն ապրած երիտասարդությունը, ես կուզեի նաև հիմա այս դիմարդարմանը տալ մեր օրերի ավելի շատ շուն, դրա համար ես հիմա կփոխեմ շրթներկի գույնը եւ մի հատ էլ կտեսնենք այն վերսիայով, հետո գիտեք ինչ կանենք, կզրուցենք միասին, թե որ մեկիդ ինչ հուշեր արթնացրեց, արդյոք դուք հավանեցիք այս տարբերակը, թե երկրորդ, ինձ շատ օրինակ հետաքրքիր է, որովհետև ինձ դիտող կանայք տարբեր տարիքային սանդղակի վրա են գտնվում եւ իրոք շատ հաճելի կլինի լսել ձեր կարծիքը։ Շրթներկը կդնեմ Lux Visage Pin-up շարքի 39 համարը, ձեզ դեռ չեմ հասրել իրեն ցույց տալ, շատ գեղեցիկ երանգ է, մի թեթև ավելի մոխրագույն երանգով։ Իս շուրթերիս մեջտեղի մասը ավելի կբացացնեմ Stellar-ի բրենդի այս շրթներկերի 06 համարով։
Այստեղ իմ կարծիքով պետք է մի թեթև փոխել մազերի այս աբյոմը, ավելի քչացնել այս մայիչկայի գույնը եւ վերադառնալ։ Ես վերադարձա եւ ինձ այս տեսքով ավելի մեր օրերի եմ զգում, երևի թե ճիշտ արտահայտվեցի, բայց ինձ շատ հետաքրքիր էր ձեզ հետ միասին ապրել հնից դեպի նոր շունչ տված շտրիխներով դիմահարդարում եւ զգալ ինձ հենց այդ օրերում։ Իսկապես շատ հետաքրքիր զգացումներ ապրեցի ինձ տեսնելով այդ ոճում հայելու մեջ եւ կարծում եմ որ դուք էլ հավանեցիք այս ֆորմատ։ Դե ինչ, ամեն մի պրոդուկտին էլ առանձին չեմ անդրադառնա, որովհետեւ նրանց ներկայացնելուց ես արդեն մանրամասն խոսեցի։ Կարծում եմ ամեն ինչ հասանելի էր, իսկ եթե հարցեր մնացին, խնդրեմ կարող եք մեկնաբանություններում գրել։ Նաեւ ինչպես պայմանավորվեցինք, կիսվեք ձեր զգացմունքների մասին, արդյոք դուք ապրեցիք այս տարիները եւ եղել եք երիտասարդ այդ տարիներում, արդյոք ես ճիշտ ներկայացրեցի դա, որովհետեւ 90-ական թվականների դիմահարդարում ես ներկայացրել եմ մի քանի տարի առաջ ուղիղ եթերում եւ շատ կուզեմ նաեւ YouTube-ում լինել։ Եթե դուք համաձայն եք, ապա գրեք, ես մեծ սիրով կներկայացնեմ այդ տրենդները, որովհետեւ մամայիս հետ զրուցել եմ, ինձ մոտ արդեն նշել եմ, ինչ էին այդ ժամանականում, որ գույներն էին օգտագործում, մազերը ինչպես էին հարդարում եւ սպասում եմ ձեր արձագանքներին էլի։ Այսօր ինչքան արձագանքներ պիտի ինձ տաք, ես միայն ուրախ կլինեմ։ Այսօր այսքան է իմ սիրունդներ, ձեզ պաչիկներ եմ անում եւ շնորհակալություն եմ հայտնում ձեր ակտիվության համար, իսկ ովքեր որ ակտիվ չեն, գոնե մեկ սմայլի կարող եք դնել, լայքերը մի մոռացեք, լայքեք միմյանց մեկնաբանություններ եւ ես ձեզ ասում եմ մինչ նոր հանդիպում, էլի կհանդիպենք։ Պակա պակա։